Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի բանահանգին մեջ չրհեղեղը վնասներ հասցուցած է։ Արցախի հիմնահարցը ուրիշ լուծում չունի, բացի հզոր Արցախեն, Արմեն Սարգսյան։ Վերջնականապես կլուծվի Աղետի քոդի բնակարանային խնդիրները։ Այա Սոֆյան վերածվեցավ Մզգիթի, Էրդողանը հաստատեց որոշումը։ Հալևի մեջ հրաօրտակցական նոր կետրոն բացված է։ Ղևոն Թալիշյանի 200-ամյակին նվիրված մադենաթարան քանդասար կետրոնին մեջ բացվեր է նոր ցուցադրություն։ Արցախի հիմնահարցը ուրիշ լուծում չունի, բացի հզոր Արցախեն, երեկ Ստեփանագերդի մեջ ունեցած հանդիպումներեն ետք լրակրողներու հետ զրույցին թիմելով արցախցիներուն, ասել է Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը։ Նախագահի պաշտոնական գայքեցի հաղորդել, որ Սարգսյանը նշած է, որ նախագահական և խորհրդարանական ընտրություններեն ետք առաջին անգամ է, որ Արցախ կայցել է, հաստատելով, որ Ստեփանագերդի մեջ ունեցած հանդիպումները շատ օգտակար եղած են, իսկ քննարկումներու առանցքը միասնականության գաղափարը եղած է։ Նախագահ Սարգսյանը Արցախայցը շատ արդյունավետ համարել է, նշելով. «Կուզեմ վստահելակ, որ թե Հայաստանի նախագահը, թե վարչապետը, թե կառավարությունը, բոլորս Արցախի կողքին ենք եւ ամեն ինչ պետք է ունենք, որ Արցախի հանրապետությունը շարունակե զարգանալ որպես ազատ ժողովրդավար հզոր երկիր»։ 1988 թվականի Սպիտակի ավերիչի երկրաշարժեն անօթևան մնացածներու հարցը 30 տարի ետք վերջապես կլուծվի։ Բնակարաններու կարիք ունեցող վերջին 453 ընտանիքներու խնդիրը լուծելու համար նախորդ տարի գործադիրը մարզապետներուն միջոցով հարցում իրականացուցած է շահառուներու շրջանին։ 227 ընտանիք նախընտրել էր բնակարան ունենալու համար վկայակիրի միջոցով ֆինանսական աջակցություն ստանալու դարբերակը։ 2019 թվականի նոյեմբերին կառավարությունը ընդունեց աղետի քոդի բնակավայրերուն մեջ երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքներու բնակարանային խնդիրներու լուծման վերաբերյալ որոշումը։ Գադարված հաշվարկներու և քնահատականներու հիման վրա որոշված էր, որ Լորի, Շիրակի և Արաքածոտնի մարզերու ընտանիքներուն կհատկացվին մոտ 1.2 միլիարդ դրամի վկայակրեր։ Աղետի հետևանքով դուժած քաղաքացիներուն բնակարաններով ապահովելու համար 2008-2018 թվականներուն պետությունը հատկացուցել էր 65 միլիարդ դրամ, լուծելով 5396 ընտանիքներեն 4839-ի բնակարանային խնդիրները։ 2018 և 2019 թվականներուն պետության հատկացված է 1 միլիարդ դրամը հերազանցող գումարով եւս 105 ընտանիք ապահովվեր է բնակարաններով։ Գործադիրը միայն այս տարվա համար այդ նպատակով նախադեսել է 3 միլիարդ դրամ, որը հնարավորություն կտա պաշտոնականապես լուծել 3 տասնյակամյակ ավելի հետաձգվող խնդիրը։ Հիմնահարցի լուծմանը կսպասեն ընտանիքներու մեջ ապրող աղետյալներու արդեն երկրորդ ցերունդը։ Թուրքիա նախագահ Էրդողանը Այա Սոֆիայի դաջարը վերաձելով Մզգիթի իրավասությունը փոխանցել է գերոնական հարցերու նախարարության նախագահությանը եւ նախագահական հրամանակիրի առիթով շնորհավորական ուղեր ցղեր է։ Սուրբ Սոֆիայի դաջարի ղեկավիճակը Մզգիթի փոխելու մասին նախագահի որոշման թեմա առաջին արձագանքը եղավ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմէ։ «Մենք գծավինք, որ Այա Սոֆիայի ղեկավիճակը փոխվեցավ, ընդգծված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հայտարարության մեջ»։ Հունաստանի մշակույթի նախարարությունը արձագանքեց որոշման թեմ հետևյալը. «Այա Սոֆիայի վերապերյալ հրամանակիրը սատրանք է ողջ քաղաքագիրտ աշխարհի թեմ»։ Հայտարարելով, որ Այա Սոֆիայի Մզգիթի մուտքը այլևս վճարովի պիտի չլա, Էրդողանը ասավ. «Մենք կփանանք Այա Սոֆիայի թռները երկրորդ Բաքության համար ուրբաթ հուլիսի 24-ին, ինչպես մեր բոլոր Մզգիթները, Այա Սոֆիայի թուրերը եւս ընդմիշտ բաց կլան բոլորի համար»։ Նոր հերահաղորդակցական կետրոնը, որը ունակ է սպասարկելու հերոխոսային, քիձեր և ապահովել ինտերնետ հասանելիություն բնակիչներու և բիզնեսի համար, բացվեր է Սուրիայի Հալեբ քաղաքին մեջ։ Սուրիայի հերահաղորդակցական պետական ընկերության գլխավոր տնօրեն Մունիր Աբեդի խոսքով, նոր կետրոնը երկար տարիներ կկարողանա հուսալի հաղորդակցություն ապահովել քաղաքի բաժանորդներուն։ Չնայած Սուրիո նկատմամբ կիրառված բաժամիջոցներուն, որը պատճառով երկիրը զրկված է բարդ տեխնիկական գործիքներ ներմուծելու հնարավորություն են, կետրոնին հաջող վերեցերք բերել առավել ժամանակակից գործիքներ։ Քաղաքին մեջ հուսալի և անխափան հաղորդակցություն ապահովելու համար մասնակետներ աշխատել են շուրջ օրյա։ Մադինաթարան քանդասարքի դամաշակութային կետրոնին մեջ հնադիպ քիրկերու ցուցադրությանը գիծ բացվեր է Փանասեր, բաթմապան, աշխարհակրակե թարգմանիչի և Փանաստեղծ Ղևոն Թալիշյանի 200-ամյակին նվիրված նոր ցուցադրություն։ Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ Մադինաթարան քանդասարքի դամաշակութային կետրոնի տնօրեն Արամ Թորոսյանը ասաց, թե ցուցադրությունը գներար է Երևանի Մեսրոպ Մաշտոցի անվան Մադինաթարանի քրատարանի հավաքածուի Ղևոն Թալիշյանի աշխատություններեն 15 անուն քիրք։
Այս տարի գնշվի մեծ Փանաստեղծի նշանավոր քիտնականի վաստակաշատ աշխարհակրակեդի Փանասերի ու թարգմանիչի ծննդյան 200-ամյակը։ Հայոց Նահապետին նվիրված ցուցադրություն բացվեր է նաև Մայր Կարույցի Երևանի Մատենադարանին մեջ, մասնավորապես նշել է Արամ Թորոսյանը, հայտնելով, որ ցուցադրությունը կգործե մինչև դարվա վերջ։ Արամ Թորոսյանը վստահեցուցել է, որ կենտրոնը ներս կբահբանվին հակահամաճարակային բոլոր կանոնները։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ձեզի կներկայացնենք քանցասար համույթ նախշուն աղջիկի ստեղծագործությունը։Սարովագյան պողջական դարպերը կներկայացված է Արիոմետյան Հայաստանի պետական հերուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղության։